Անգեի մարգարեություն Երկրորդ գլուխ խոսք 9 Haggai chapter 2 verse 9 Վերջի տաճարի փառքը ավելի մեծ է լինելու քան թե առաջինը ասում է զորքերի Տերը Եվ այս տեղի մեջ այս տալու եմ խաղություն ասում է զորքերի Տերը Վերջի տաճարի փառքը ավելի մեծ է լինելու քան թե առաջի Գիտեք Աստված երբ ասում է տաճար սկզբան է ի վեր Աստված երբեք ի նկատի չի ունեցել ձեռակերտ տաճար Նա երբեք ի նկատի չի ունեցել ձեռակերտ տաճար Ձեռակերտ նշանակում է մարդու ձեռքով շինված Տեսեք ինչ ասեց Սողոմոնը երրորդ թագավորած 8-րդ գլուխ 27 խոսքում երրորդ թագավորած 8:27 որ անգլերենով կլինի First Kings 8:27 Բայց իրապես Աստված կբնակվի երկրի վրա Աստված կբնակվի երկրի վրա Տեսեք երկինքը ու երկնից երկինքը չեն կարող քեզ պարունակեն ով Աստված որքան առավել այս իմ շինած տաճարը Աստված ստեղծեց ամեն կենթանությունը Աստված ստեղծեց ամեն բան եւ Աստված ամենավերջում ստեղծեց մարդին եւ նա մարդու մեջ միայն մարդու մեջ դրեց հոգի եւ նրա այդ հոգին դնելու նպատակը այն էր որ մարդը դառնա իր տաճարը եւ կենթանի Աստված բնակվի այդ տաճարի մեջ ամբողջ ստեղծագործության մեջ միայն մարդն է որ ունի հոգի ուզածդ մեծության տաճար ձեռակերտ չի կարող աստծուն պարունակի իր մեջ բայց աստված շինել է մի անձեռակերտ տաճար եւ այդ անձեռակերտ տաճարի մեջ ինքը կարող է բնակվի մենք այսօր ավելի կշոշափենք այս մասին բայց ես հիմա առաջնորդվում եմ որ ամեն մեկը սխոնարենք մեր գլուխը եւ աղոթ կանենք այս թեմայի համար Տեր Աստված փառած աղաչում եմ քեզ Հիսուսի շնորհքով տուր մեզ իմաստություն այնինչ այստեղ խոսվում է գերբնական է մարդկային չէ եւ մարդու սովորեցրած բաներովը ոչ մեկս այն չենք հասկանա դրա համար մենք միաձայն եւ միաբան Բարձրացնում ենք մեր ձեռքերը ու խնդրում ենք քեզանից, որպիսի մեզ օծես այսօրվա խոսքդ հասկանալու համար։ Որ քո հոգին, քո օծությունով սովորեցնի մեզ, Տեր։ Որ մենք գիտենանք աստվածային բաները, որովհետև մարդու բաները ոչ ոք չգիտի միայն մարդու հոգին, եւ աստծո բաներն էլ ոչ ոք չի կարող իմանա բացի միայն աստծո հոգին։ Եվ մենք հավատում ենք Եվ հրճակում ենք, որ դու մեզ մկրտել ես քո հոգիով, եւ դու մեզ պարգևել ես Սուրբ Հոգին։ Եվ հիմա խնդրում ենք, որ Սուրբ Հոգու իմաստությունով, խոսքիդ իմաստությունով սովորեցնես մեզ աստվածային բաները Հիսուսի անունով։ Ամեն։ Եթե գնանք միասին Զաքարիա 16, Զաքարիա 1:16 Զաքարիա 1:16 Իմ տունն է շինվելու այդտեղ ասում է Զորքեի Տերը Եվ նրա տարածության չափը հասնելու է
մինչև Երուսաղեմ։ Գնանք նույն Զաքարիայի 6-րդ գլուխ 12 խոսքից, 6:12-ից։ Այսպես է ասում զորքերի Տերը. Ամեն անգամ, երբ Աստվածաշունչը նշում է, որ այսպես է ասում զորքերի Տերը, նշանակում է, դա քննարկության չի ենթարկվում։ Նշանակում է այն հարցականի տակ չի դրվում, որտև ասողը ով է զորքերի Տերը։ Նա միայն ասողը չի, նա նաև կարողություն ունի ամեն իր ասածը բերելու կատարելության մեջ։ Նա ինչ ասում է, անում է, և չկա ձեռք, չկա ուժ, որ նրան ասի, ձեռքդ յետքաշիր ինչ ես անում։ Նա կանի, ինչ որ ուզում է, և մենք անցյալից ունենք մարգարեական խոսքեր, որ նա շատ բաներ արել է, և հիմա անում է, և ինչն էլ, որ գալիքի համար է, նա պիտի անի։ Այս մարգարեությունները, որ կարդում ենք մենք, սրանք կատարված գործեր են։ Տեսեք, ահա մի մարդ, որի անունը Շառավիղ է, և իր տեղից ինքը ճյուղեր է տարածելու, և ինքը տիրոջ տաճարն է շինելու։ Հալելույա։ Այո, ինքը կշինի տիրոջ տաճարը։ Ինքն է փառքը կրելու և նստելու է որպես ղեկավար իր գահի վրա։ Դա քո ներսի սիրտն է, դա մեր ներսի հոգին է։ Ինքը ուզում է նստի մեր սրտի գահի վրա։ Եվ ինքը լինելու է քահանայապետ իր գահի վրա։ Եվ խաղաղության խորհուրդը լինելու է նրանում։ Ասեք հալելույա։ Գնանք Հովանես 2-րդ գլուխ 19 խոսք։ Ավետարան Հովանեսի 2-րդ գլուխ 19 խոսք։ Մենք խոսում ենք այն, ինչ որ մեզ համար արել է մեր Տերը։ Սա տիրոջ գործն է, մարդու գործը չի։ Մարդու ձեռքով շինված տաճար այսօր չկա։ Այսօր հրեաները տակավին սպասում են, որ պիտի գա մեկը և շինի Երուսաղեմի տաճարը, բայց Աստված այլևս այդ տաճարով հետաքրքրված չի։ Նա սկզբան է իվեր ուներ մի նպատակ, ստեղծեց մարդուն, ռնգունքի մեջ իր կենթանության հոգին դրեց, և նպատակը մի բան էր, որ իր հոգովը գա ու բնակվի մարդու հոգու հետ, և մարդու մարմինը դառնա սուրբ հոգու տաճար, ասեք հալելույա։ Եվ այսպես ասեց Տեր Հիսուս, 2-րդ Հովանու ավետարան 2-րդ գլուխ խոսք 19-ը, այն ժամանակ Հիսուս պատասխանեց և ասաց, քանդեք այս տաճարը, և ես 3 օրում այն պիտի շինեմ, ասեք հալելույա։ Գիտեք, մենք հենց այդ ժամանակի մեջ ենք, 3 օր, այս 3 օրը ամեն վճռական բաները որոշում են, այդ 3 օրը, ամեն վճռական բաները ամբողջ իր առած անցյալի գործը, ամբողջ ծննդոցից եղած վկայությունը մինչև վերջ ամփոփվում է այդ 3 օրվա մեջ, այդ 3-րդ օրը։ Եկեք գնանք Մարկոս ավետարան 14:58, Մարկոս 14:58, ժողովուրդն էին վկայում Հիսուսի համար, երբ Հիսուսին բերել էին խաչելու, այս ինչ որ նրանք վկայում էին, համարում էին, որ դա Հիսուսի դեմ մի վկայություն է, որի պատճառով իրենք իրավունք կունենան Հիսուսին խաչեն։ Եվ ինչ էր այդ մեղադրանքը, լսեք, աշխարհը, Սատանան, բոլորը գրգռված ուզում էին այդ համարեն Հիսուսի դեմ մեղադրանք։ Եվ այն ինչ ասել էր Հիսուս,
Հովանես 2:19-ում այստեղ ասում է բազմությունը։ Բազմությունը ասում է Հիսուսի բերանից։ Ես կքանդեմ այս ձեռքով շինված տաճարը։ Ես կքանդեմ այս ձեռքով շինված տաճարը եւ 3 օրում մեկ ուրիշ տաճար կշինեմ, որ ձեռքով չի շինված։ Ես կքանդեմ այս ձեռագործ տաճարը եւ 3 օրում կշինեմ անձեռագործ տաճար։ Ալելույա! Սա աշխարհը համարեց մեղադրանք, որ մտածեին, այս մեղադրանքով մենք կարող ենք Հիսուսին խաչենք։ Լսեք, եթե անգամ այդ մեղադրանքով Հիսուսին խաչեցին, բայց այդ խաչն էլ բերում էր ամբողջացնելու այս տաճարի կառուցումը, խաչի գործը բերում էր ամբողջացնելու տաճարի կառույցը, օրդնվի Աստծո անունը, ես ասի օրդնվի Աստծո անունը։ Եկեք գնանք Օֆսե 6, Հոզեա, Դանիելից հետո անմիջապես, Օֆսե 6, Հալելույա, ինչ հրաշալի գործ ես դու արել իմ արքա, սա նրա գործն է իմ ու քո համար, սա հաղորդություն է, ես անձեռագործ տաճար եմ, այսպես է ասում Օֆսեի բերանով տիրոջ հոգին, մարգարեություն Օֆսեի գլուխ 6, եկեք եւ դառնանք դեպի Տերը, կողքինի տասա դարձիր դեպի Տերը, որովհետև ինքը պատառեց, ինքն էլ կբժշկի, ինքը զարգեց եւ ինքն էլ կկապի, 2 օրից կկենթանացնի մեզ եւ 3-րդ օրը մեզ հարություն կտա, Աստծո ժողովուրդը թող ասի հալելույա։ 2 օրից մեզ կարտնացնի եւ 3-րդ օրը մեզ հարություն կտա։ Լսեք, Աստված, որ մարդուն ստեղծեց եւ մարդու մեջ դրեց հոգի, Սատանան խապելով մարդին մահ բերեց հոգուն։ Ասել էր Աստված, այդ չարի ու բարի գիտության ծառից կերածդ օրը պիտի մեռնես։ Եվ անմիջապես ուտելու ժամանակ կայացավ մահ։ Եվ գիտեք ինչ, Սատանան մտածեց, ամենամեծ ծրագիրը, որ Աստված ունի մարդու համար, ես այն խափանեցի, ինչպես, որովհետև Աստված երբեք չի գա բնակվելու մեռած հոգու մեջ։ Եթե մարդը կոչվում է տաճար եւ իր հոգին ներսում մեռած է, կենթանի Աստված չի գա այնտեղ ու չի բնակվի մեռած հոգու հետ։ Ինչպես որ մեռած մարդի հետ ոչ ոք չի բնակվի, այդպես էլ մեռած հոգու հետ Աստված չի բնակվի, բայց փառավորվի Հիսուսի անունը։ Ես ասի փառավորվի Հիսուսի անունը, որովհետև այստեղ ասում է, 2 օրից նա մեզ կարտացնի եւ 3-րդ օրը նա մեզ հարություն կտա։ Սատանան չհասկացավ, որ Հիսուս խաչի վրա 2 օրում պատրաստում էր իր համար տաճար։ Տաճարի կառույցը սկսվում էր արյունից, արյունն էր թափվում, որպեսզի կարողանա մեր ներսում հոգու համար տեղ պատրաստվի։ Եվ լսեք, 3-րդ օրը գիտեք ինչ եղավ, Հիսուսի հարություն առնելու հետ ես էլ, իմ հոգին էլ նրա հետ հարություն առավ։ Ես ասի իմ հոգին նրա հետ հարություն առավ, որովհետև այդպես ասում Պետրոս առաքյալը, օրդնյալ լինի Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ մեռներից հարություն տվեց կենթանի հույսի համար, եւ մենք ունենք անթարամ ժառանգություն Հիսուսի մեջ։ Հալելույա։ Եկեք գնանք առաջի Կորինթացիս 3-րդ գլուխ, խոսք 16. Օ, հալելույա, օ, իմ հոգին թարմ է այս առավոտ, իմ հոգին թարմ է ամեն առավոտ, իմ հոգին ստանուցվում է ամեն առավոտ, որտև ամեն առավոտ ես
լսում եմ տաճարի մեջ խնկարկություն, տաճարի մեջ մեծարանք, տաճարի մեջ փառավորություն, որովհետև իմ կենթանացած հոգին պաշտում է նրա հոգին, ալելույա նրա անունին։ Այսպես է ասում Աստծո խոսքը, չգիտեք, որ դուք տաճարն եք կենթանի Աստծո։ Դուք տաճարն եք կենթանի Աստծո։ Կողքինիդ ասա, դու տաճարն ես կենթանի Աստծո։ Ես չգիտեմ, դու ինչ ես հասկանում։ Աստված սկզբան է, որ ստեղծել էր մարդուն, Աստված մարդուն հոգևոր բաժին տվեց, հոգևոր մաս, որը իրական մարդն է, իրական մարդը հոգին է, իրական մարդը մարմինը չի, իրական մարդը հոգին է, որին Ադամը սպանեց, բայց Հիսուս երրորդ օրը հարություն տվեց։ Չգիտեք, որ դուք տաճարն եք կենդանի Աստծո, և որ Աստված բնակվում է ձեր մեջ։ Եթե մեկը ապականի Աստծո տաճարը, Աստված էլ նրան կապականի, որովհետև այդ տաճարը Սուրբ է, և դուք եք այդ տաճարը։ Գնանք 6-րդ գլուխ 19 խոսքից։ Նույն Կորինթացիների 6:19. Կամ արդյոք չգիտեք, որ ձեր մարմինները տաճարն է Սուրբ Հոգու։ Ձեր մարմինները տաճարն է Սուրբ Հոգու։ Ձեռքը դիր քո կրծքին ու ասա, իմ մարմինը տաճարն է Սուրբ Հոգու։ Դուք ձեր մարմինը տաճարն է Սուրբ Հոգու, որը բնակվում է ձեր մեջ, որին դուք ունեք Աստծուց առած, և դուք ձերը չեք, դուք գնով ծախու առնվեցիք, դրա համար փառավորեք Աստծուն ձեր մարմիններումը և ձեր հոգիներումը, որոնք Աստծունն են։ Հալելույա։ Եկեք գնանք Եփեսացիս 2-ից։ Ո գոհություն քեզ, ո հավատացողի համար սա մի փառավոր իրականություն է, հավատացողի համար սա մի փառավոր իրականություն է, Աստված իմ հոգին վերակենդանացրել է, և իմ մարմինը կենդանի Աստծո տաճարն է, սա հավատացողի համար ամենափառավոր գործն է, որ երբևէ Աստված արել է մարդու համար, ամեն։ Եփեսացիս 2-ից կարդանք 19 խոսքից, դրա համար դուք այլևս օտար չեք և ոչ էլ պանդուխտ, բայց սուրբերի հետ համակաղակացիներ, Աստծո ընտանիքի անդամներ։ Եթե սա քեզ չի մխիթարում, էլ բան չկա, որ քեզ մխիթարի։ Ես չգիտեմ, էլ ինչ պիտի քեզ մխիթարի։ Մի թող միտքդ փախչի, մի թող որևէ օտար միտք գա քեզ մոտ, դու Աստծունն ես և Աստված քո մեջ է։ Լսեք, այս տունն է պատվի արժան, թե այս տան մեջ ապրողը, ինչ եք կարծում։ Տան մեջ ապրողը, ճիշտ է, տան մեջ ապրողը, սա տունն է, և այս տան մեջ իմ հոգու հետ ապրող կա, դա Աստծո հոգին է։ Ես այլևս օտարական ու պանդուղ չեմ, որովհետև Սուրբ Հոգին եկել է ու բնակություն է հաստատել իմ հոգու հետ այս մարմին տաճարի մեջ։ Հալելույա։ Աստված, ես ձեզանից կբաժանվեմ, կգնամ, բայց ինքը ինձ չի թողնում, ինքը ձեզ էլ չի թողնում, եղբայրներ, քույրեր, ինքը միշտ մեզ հետ է, ինքը եկել է, որ մնա, ինքը եկել է, որ պատրաստի, ինքը եկել է, որ ամբից և անարատ մի մարդ շինի ինձ ու քեզ նոր ստեղծագործության մեջ, և ինքը եկել է, որ Հիսուսի գալստյան օրը ինձ ու քեզ հափշտակի այս երկրից, և օթերի մեջ գնանք ու այդպես կանգնենք Հիսուսի ներկայության մեջ։ Կառուցված լինելով առաքյալների ու մարգարեների հիմքի վրա, Հիսուս Քրիստոսը լինելով անկյունաքարը, որի վրա
ամբողջ կառույցը հարմարվում է մեկտեղ, աճում է լինելու Սուրբ տաճար տերումը, որի մեջ դուք էլ շինված եք որպես Աստծո համար բնակության վայր։ Լսեք, այս խորհուրդը այնքան փառավոր է, այնքան փառավոր է այս խորհուրդը։ Աստված քեզ ընտրել է, որ դու լինես իր համար բնակության վայր։ Լսեք, այստեղ կամ անհավատությունը, կամ անհնազանդությունն է, որ չպիտի թույլ տա ես վայելեմ նրան։ Կամ անհավատությունը, կամ անհնազանդությունն է, որ պիտի արգելի, որ ես լիաթոք ամբողջությամբ վայելեմ նրա թանկ ներկայությունը։ Նա ինձ այնքան է մոտ, որքան ոչ ոք, նա քեզ այնքան է մոտ, որքան ոչ ոք քեզ մոտ չէ, քո սրտից ավելի մոտ է նա քեզ, նրան մի փնտրիր հեռուներում, երբ չես ճաշակում նրան, մի կարծիր, որ նա քեզանից հեռացել է, նա միշտ քեզ հետ է, նա միշտ քո մոտ է, հալելույա, եկեք գնանք առաջի Պետրոս երկրորդ գլուխ, Ω Փառքես Հիսուս, առաջի Պետրոս երկրորդ գլուխ, վերևի հատվածում մինչև չորրորդ խոսքը, երրորդ գլուխ չորրորդ խոսք, մինչև չորրորդ խոսքը, Աստված իր խոսքը ուղարկում է և հորդորում է կանաց, որ իրենց զարդարանքը չլինի դրսևանց, չլինի մազերի հիսվածքով, չլինի ոսկիների շարանով, Երկե, ոչ մի բանի մեջ ծայրահեղ մի գնացեք, ոչ մի բանի մեջ, մարդիկ սա ծայրահեղ են հասկացել, ոսկիների շարան, այսինքն, եթե իմ մատին դրված է իմ կնոջ հետ ամուսնության մատանին, մարդիկ կարող են դհամարեն ոսկիների շարանք, այդքան ծայրահեղ մի գնացեք, այնու հանդերձ, չորրորդ խոսքից ասում է, առավել այն սրտի մեջ եղող ծածուկ մարդը, այն անապականացու և հանդարտ հոգին, որը Աստծո աչքերի առաջ խիստ պատվական է, քո մեջ մի մաս կա, երրորդ գլուխ չորրորդ խոսք, քո մեջ մի մաս կա, և այդ մասը քո ներսի հոգին է, նա Աստծո առաջ շատ թանկագին է, և Աստված պատրաստ եղավ նրան փրկելու համար Աստված չխնայեց իր որդուն, նրան կենթանացնելու համար Աստված մատնեց իր որդուն, որպիսի մեռնի մեր մեղքերի համար և երրորդ օրը հարություն առնի մեզ արդարացնելու համար։ Բացենք Մաթևոս 12-ից, Մաթևոս ավետարան 12-ից, պիտի կարդանք 42 խոսքից։ Մինչև կարդանք, ես ուզում եմ այստեղ մի ծանություն անեմ ձեզ, լսեք, ուշադիր լսեք, Մաթևոս 12-ից, 43-ից պիտի կարդանք, բայց լսեք ուշադիր, Աստված հոգի է, Սատանան էլ է հոգի, և ինչպես միայն Աստված կարող է ապրի մարդու հոգու հետ, այնպես է Սատանան փափագում է ապրի մարդու հոգու հետ, մարդու հոգու մեջ, Սատանան էլ է, Սատանան հոգի է, և նա ուզում է ապրի մարդու հոգու մեջ, և այստեղ մի մարդ կար այս պատմության մեջ, որ ինքը այս մարդը ընդունեց տիրոջը, սա այն մարդու մասին է, որ ընդունեց տիրոջը, և պիղծ ոգին այդ մարդուց դուրս եկավ, մենք մինչև սրպվեինք տիրոջմով և հավատայինք տիրոջը և հնազանդությունով, գար Աստված ու բնակվեր մեր մեջ, մենք տաճարն էինք պղծության,
մենք աննազանդության որդիներ էինք եւ աննազանդության որդիների մեջ ներգործում էր այս աշխարհի իշխանը, այսինքն Սատանան։ Բայց տիրոջը ընդունելուց հետո Սատանան դուրս է գալիս մարդուց։ Եվ տեսեք, ինքը գնում է, այստեղ գրված է 4 տեղեր, ցամաքոտ տեղեր, եւ փնտրում է հանգիստ, եւ չի գտնում։ Հետաքրքիր է։ Սատանան ոչ մի տեղ իրեն հանգիստ չի զգում։ Ոչ մի տեղ ինքը հանգիստ չունի։ Ինքը հանգիստ է միայն, երբ մարդու հոգու մեջ է։ Ինքն էլ է փափագում մարդու հոգին ունենա եւ մտնի այնտեղ ու բնակվի մարդու հոգու մեջ։ Իր դուրս գալուց հետո ասում է գնաց եւ անջուր տեղերում պտտվեց եւ չկարողացավ տեղ գտնի։ Հիմա լսեք, 44 խոսքում ասում է ինքը ասաց. Ես հետ կդառնամ իմ տունը։ Լսում եք։ Ինքը ասաց. Ես հետ կդառնամ ուր իմ տունը, որտեղից դուրս եկա։ Ուրեմն, մինչև Սուրբ Հոգու գալը մենք Սատանայի տունն էինք։ Եվ Սատանան ապրում էր մեր հոգու մեջ։ Բացառություն չկա։ Բացառություն չկա։ Ազգանունը Տեր Պետրոսյանը բան չի փոխվում։ Ով ես դու, պապդ քահանայապետ էր, բան չի փոխվում։ Հայրդ հովիվ է, բան չի փոխվում։ Ամեն փոփոխությունը կայանում է քո անձնական հավատքով, քո անձնական հնազանդությամբ եւ քո անձնական նվիրվածությամբ։ Այդպես միայն։ Բայց այս մարդը մաքրվեց, բայց մի բան, ասեց Սատանան, հետ գնամ իմ տուն, այդպես է գրված, թե չէ, 44 խոսք, հետ գնամ իմ տուն, այսինքն, Սատանան, որ մեզանից դուրս է եկել եւ քշվել է Հիսուսով, Հիսուսի արյունով դուրս է վռնդվել, փափագում է գա, որովհետեւ նա միշտ հիշում է։ Գիտեք ինչու է Սատանան հավատքի ժողովրդի վրա կրկնակի ձևով հարձակվում, քարապատիկ ձևով հարձակվում, ամենա իր վերջի ուժերը ներդնում է ուզածդ հավատացյալի դեմ, որպիսի գա նրա վրա եւ պայքարի, որտեւ ինքը հիշում է, որ երբ ինքը ապրում էր այդ մարդու հոգու մեջ, ինքը այնտեղ հանգիստ էր։ Հիմա ինքը դուրս է գնացել եւ հանգիստ չունի։ Լսեք, շատ վիճաբանություններ կան այն 2000 խոզի վրայով, որ լցվեցին ջրերը ու մեռան։ Բայց գիտեք ինչու 2000 մի հատ մարդ կարող է լեգիոն պարունակի իր մեջ, լսեք ուշադիր, մի հատ մարդ կարող է լեգիոն, որը նշանակում է, չգիտեմ, չեմ կարող ճիշտ թիվը ասեմ, բայց ասում են մի լեգիոնը 500,000 զինվոր է, այսպես համարենք, մի մարդը կարող է իր մեջ պարունակի 500,000 դև, բայց 2000 հատ խոզը չեն կարող նրանց պարունակեն։ Դու կարծում ես, եթե նրանք կարողանային մտնեին խոզերի մեջ, ինչու խոզերի երամակը գնաց ջրերը ու խեղդվեցին։ Որովհետև խոզերը չունեն հոգի եւ Սատանան չի կարող նրանց մեջ բնակվի։ Սա բացարձակ ճշմարտություն է։ Խոզերը խեղդվեցին մի պատճառով, որովհետև նրանք չէին կարող իրենց մեջ պարունակեն այդ լեգիոնը, որը մի մարդը պարունակում էր իր մեջ։ Այսինքն, ինչպես որ մենք ապշում ենք, որովհետև ապշեցուցիչ է մտածել, որ երկինքը ու երկիրը իր մեջ Աստուն չեն կարող պարունակեն, բայց ես կարող եմ Աստուն իմ մեջ պարունակեմ։ Ամենամեծ երկրավոր տաճարը չի կարող Աստուն իր մեջ պարունակի, բայց ես կարող եմ Աստուն պարունակեմ, ինչպես որ մեզ համար զարմանք է եւ սքանչելիություն, որ Աստված կարող է մեր մեջ բնակվի եւ մենք կարող ենք Աստուն պարունակենք մեր մեջ, նույնքան էլ թող զարմանալի չթվա, որ 500,000 դև կարող է մի մարդ պարունակի իր մեջ, որտեւ Աստված ավելի մեծ է, քան թե դևերը,
Եվ եթե դու կարող ես Աստծուն պարունակես քո մեջ, որովհետև ատիեզերքի մեջ Աստված ամենամեծն է, ամենաբարձրն է, երկինքն ու երկիրը չեն պարունակում, բայց դու կարող ես Աստծուն պարունակես, ուրեմն թող զարմանք չթվա, որ մարդը կարող է մի հատ դիվական լեգիոն իր մեջ պարունակի, բայց ինքը ետ վերադարձավ, ինքը որ գնում է, ետ է վերադառնում, Սատանան, ետ վերադարձավ և գտավ տեղը մաքրված և հարդարված և կարգի դրված, այն ժամանակ գնաց և ուրիշ յոթը անորեն ոգիներ վերցրեց և եկան ու բնակվեցին այդ մարդու մեջ և այս մարդու վերջը ավելի վատ եղավ, քան թե սկիզբը, այսպես ասաց Տեր Հիսուս, այսպես է լինելու այս անորեն սերունդին, այսպես է լինելու այս անորեն սերունդին, որովհետև մենք որ գիտակցում ենք, որ մենք գնված ենք Հիսուս Քրիստոսի շնորքով և մենք արդեն կոչվում ենք տիրոջ տաճար, նշանակում է տաճարի իշխանությունը պիտի պատկանի Հիսուսին։ Ինչն էր այս մարդու մեջ պակաս։ Ինչու դևերը կարողացան ետ վերադառնան։ Այս մարդը մաքրվել էր, հարդարվել էր, բայց իր ներսի իշխանությունը չէր տվել նրան, ով իրեն մաքրել է ու հարդարել է։ Ռոմայացիների 8-րդ գլխում գրված է. Քանիներդ, որ առաջնորդվում եք Աստծո հոգիով, դուք եք Աստծո որդիները։ Այս մարդը մաքրված էր, բայց Աստծո հոգին չէր առաջնորդում իրեն։ Ինքը չէր ընտրել, որ իր տան մեջ ամբողջ իրավունքը տա Աստծո հոգուն։ Ուրեմն սա մեր վրա թող բերի վախ, որ մենք հասկանանք, մաքրվելուց հետո պետք է անպայման ներսի իշխանությունը տրվի նրա ձեռքերի մեջ, ով մաքրել է մեր տաճարը, որովհետև եկեք միասին գրանք Եբրայեցիս 3:6, այստեղ խոսում է Մովսեսի ու Հիսուսի մասին, Մովսեսի և Հիսուսի մասին, Մովսեսին կոչում է տան մեջ ծառա, Հիսուսին կոչում է տան մեջ Տեր։ Թող լսեն բոլոր նրանք, ովքեր շարնակում են առաջնորդվել մարմնով։ Ուզածդ լսեք, եթե տաճարի մեջ իշխանությունը Հիսուսի ձեռքն է, դիպրեսիան փախել է, մեղքը փախել է, աշխարհի ճնշումը փախել է, հնարավոր չի Հիսուսը բնակվի մի տեղ ու ամբողջ այդ տեղի իշխանությունը հանձնված լինի Հիսուսի ձեռքերի մեջ և այնտեղ տակավին մնա որևէ այդպիսի վերոհիշյալ և նմանատիպ բաներ, այդպիսի բան հնարավոր չէ։ Մովսեսը տան մեջ ով է ծառա, Հիսուսն ով է որդի։ Եվ 6-րդ խոսքում 3-րդ գլուխ Եբրայեցիս 6-րդ խոսքում ասում է, Քրիստոս իր տան մեջ, որի տունը մենք ենք, Քրիստոս իր տան մեջ, որի տունը ով է, մենք ենք, լսեք ուշադիր, այս համատեղությունը նայեք, այնտեղ Սատանան ինչ ասեց, հետ դառնամ գնամ իմ առաջվա տունը, դա առաջ էր իրենը, այս տունը առաջ Սատանային էր, բայց հիմա այս տունը Տեր Հիսուս Քրիստոս իրավունքով գնել է, Սատանան այս տանը տիրացավ խաբելով, Հիսուս չտիրացավ խաբելով, Հիսուս այս տանը չտիրացավ առանց արյունի, Հիսուս այս տանը չտիրացավ առանց վճարի, նա այս տան համար գին է վճարել և դա ոսկի չի, դա արծաթ չի, դա իր սուրբ ու պատվական արյունն է, Աստված այս տունը գնել է իր սուրբ ու պատվական արյունով։ Սա թող մեր թլպատված լսելիքների մեջ
հաստատվի, գրվի։ Մենք մինչև Հիսուսը սատանայի տունն էինք։ Բացառություն չկա։ Դու մի ասա, ես լավ կին էի, խելոք էի, դու կամ Հիսուսի իշխանության տակ ես, կամ սատանայի։ Ուրիշ միջանկյալ գոտի չկա։ Միջանկյալ գոտի գոյություն չունի։ Չկա այդպիսի մի գոտի, որտեղ մարդը ասի, ես ոչ նրանն եմ, ես ոչ նրանն եմ։ Այդպիսի գոտի գոյություն չունի։ Մենք սատանային էինք, բայց այդ երեք օրում նա մեծ գործ արեց։ Նա մանավանդ այդ ամբողջ 3 տարի 6 ամսվա գործը բովանդակվում է այդ երրորդ օրվա մեջ։ Երբ որ եկան գերեզման ու տեսան, որ քարը գլորված է, գերեզմանը թափուր է և ռեշտակից առան պատգամը, նա այստեղ չէ, նա հարություն է առել։ Եվ դու եք նրա տունը։ Բայց լսեք, ինչ է ասում, կարծես պայմանական է։ Պայմանական գիտեք որն է։ Այսինքն այդպես չէ, որ ես տվել եմ քեզ ու վերջացավ։ Դուք Հիսուսի տունն եք, ամեն, եթե ամուր բռնեք այն վստահությունը և այն հույսի ուրախությունը մինչև վերջ։ Սրանից առաջվա մարդը ինչ արեց, այդ ունեցածը ամուր չբռնեց։ Դրա համար դևերը հետ եկան։ Մարդիկ գիտեք ինչ գաղափար ունեն։ Ես լեզուներ եմ խոսում, դևերը իմ մեջ չեն գա։ Լսի, լիքը լեզուներ խոսողներ կան, մեջները լիքը դև կա։ Ու այդ լեզուներ խոսողներից լիքն է կան, որ գնացել են դժողք։ Լեզուները քեզի գրավական չի։ Քո գրավականը այս է։ Տուր այս տան իրավունքը տան տիրոջ ձեռքերի մեջ։ Տուր տան իրավունքը տան տիրոջ ձեռքերի մեջ, դա է քո ապահովագրությունը։ Ինչ նշանակություն ունի։ Ես ապրում ու անում եմ մարմնիս ու մտքիս ուզածը ու օրը 14 ժամ լեզուներով աղոթում եմ։ Լսեք, Պողոս ինչ է ասում, հասկանալու կողման է երեխա մի եղեք, չարություն անելու կողման է երեխա եղեք, այսինքն երեխան մեր բելայի թորը, որ իմա մի չարություն անի, նա մանկական մի ամտությունից է անում, նա այնպես չի անի այդ չարություն, ինչպես ես, դրա համար ասում է չարություն անելու կողման է, մանուկների պես եղեք, բայց հասկացողության կողման է, չափահաս եղեք, գիտենալով, որ քեզ համար ոչ մի ապահովագիր չէ լեզուներով խոսելը, քեզ համար գերագույն ապահովագիր է հավատալ, հնազանդվել և հավատարմորեն քայլել նրա հետ մինչև վերջ, որովհետև այստեղ ասեց, եթե հույսի դավանությունը, ինչ անեք, մինչև վերջ ամուր բռնեք։ Նրանք, ովքեր մաքրված են, հարդարված են, բայց Հիսուսին չեն տվել տան ղեկավարությունը, հիմա ձեզ ասեմ, էստեղից չգնաք, մինչև տան ղեկավարությունը տակ տան տիրոջը։ Տունը չի մեծ, տունը շինողն է մեծ, ծառան չի մեծ, Տերն է մեծ, Հիսուս իր համար տուն է շինել։ Սա ինձ ու քո համար, ես կարծում եմ, փոքր բան չի թվա, որ ես ով էի և այսօր ով եղա։ Ես խավարի որդի էի, այսօր լույսի որդի եմ։ Ես կապանքների մեջ էի, այսօր ազատագրված եմ։ Ես իմ մեջ իշխողը սատանան էր, բայց օրդնյալ լինի նա, որ մեռավ իմ մեղքերի համար և հարություն առավ ինձ արդարացնելու համար։ Եվ նրա շնորհքով ես այսօր կոչվում եմ կենդանի Աստծո տուն, որովհետև կենդանի Աստված ապրում է իմ մեջ։ Այս ամբողջը ընդունելու բան է։ Դու Աստծո տունն ես։ Եվ դու չես կարող վարվես որպես տուն։
տանտերն է վարվում։ Այս շինությունը շինող ունի։ Ուզածս շինություն շինող ունի։ Եվ բոլոր այս աշխարհային շինությունները, որ կան, դրա թվում նաև այն շինությունը, որ Սողոմոնի ձեռքով շինվեց, կոչվում է ձեռագործ շինություն։ Բայց կա մի շինություն, որ անձեռագործ է, կենդանի Աստված է շինել այն, մարդու ձեռքը չի շինել այն, քեզ կենդանի Աստված է շինել, քեզ մարդու ձեռքը չի շինել, եւ դու որ շինվել ես մեկ նպատակի համար, որ լինես նրա տաճարը, դու քո մարմնի վրա իշխանություն չունես, տաճարի մեջ բնակվողը իշխանություն ունի քո վրա։ Դուք հավատում եք։ Գիտեք ինչու եմ հարցնում, որտեղ հավատացողը չի շարնակի չնազանդվել։ Հավատացողը կեսը չի տա տանտիրոջը։ Ռենարդ Բոնկեն ասում է, մեկը երկու հարգանի տուն ուներ, երկրորդ հարգը տվեց Հիսուսին, եկան իր առաջի տունը, առաջի հարգը թալանեցին սատանեքը։ Եվ հետո ասես, բատեր, դու ստեղ իր, ինչի՞ չպաշտպանեցիր, ասես, դու ինձ երկրորդ հարգն էիր տվել։ Հետո ասես, լավ տեր ջան, ներքևն էլ կտամ, մի սենյակ թողմանա ինձ։ Ասում է, եկան ու այդ մի սենյակը թալանեցին, հետո ասես, տեր, բայց չէ որ ինը տվել էի քեզ, 10 սենյակ ուներ այս մարդը, ինը տվել էի քեզ, ասեց, այն ինը, որ հանձնել էիր ինձ, այնտեղից ոչ մի բան չի թալանվել, թալանվել է այն, ինչը դու պահել ես քո իշխանության մեջ, և մարդը հասկացավ ու ասեց, 10-ն էլ տալիս եմ քեզ, ասա տեր, 10-ն էլ տալիս եմ քեզ, դուր տիրոջ ամբողջությամբ, միտքդ մի պահիր քո համար, կամքդ մի պահիր քո համար, մարմինդ մի պահիր քո համար, դրանք բոլորը պատկանում են կենդանի Աստծուն, դուր նրա ձեռքերի մեջ, որովհետև մի գին է վճարվել, որի պատասխանը չենք կարող տանք, մենք չենք կարող այդ գնի պատասխանը տանք։ Պողոս ասում էր, վերցնեմ Աստծո տաճարը ու շինեմ այն պոռնիկի անդամ, տանեմ հարեմ այն պոռնիկին, ինչ պատասխան եմ տալու, ինչ պատասխան եմ տալու, եթե ես դանեմ, ինչ պատասխան կարող եմ ես տամ, վերցնեմ տաճարը և տանեմ շինեմ կուրքերի տուն, շինեմ իմ եսապաշտության տեղ, ոչ, տաճարի մեջ բնակվողը սուրբ է, և լսեք, եթե միջինը սուրբ է, ուրեմն ամբողջ տունը սուրբ է, Հալելույա, մարդիկ ջանում են լինեն սուրբ, մի ջանա լինես սուրբ, միջից սուրբին հանձնվի և նա կսրբի, որովհետև եթե միջուկը սուրբ է, զանգվածը սուրբ է, եթե արմատը սուրբ է, ճուղերն էլ սուրբ են։ Եվ մենք ինչ ենք, ճուղեր, ով է մեր որդը, անունը տուր, ով է քո որդը, ով է քեզ վեր բռնող արմատը, նրա անունը Հիսուս է, դու վայրի ձիթենի էիր, կտրվեցիր և ընտանիի վրա պատվաստվեցիր, հաղորդ եղիր ընտանիի արմատին և թացությանը։ Եկեք գնանք Մատթեոս 22, ասեք, հալելույա, փառք, ինչ լավ առավոտ է, ինչ բարի առավոտ է, ինչ օրհնյալ առավոտ է, այսուհետ միշտ առավոտ էլ գիշեր չկա, լսեք Հիսուսին ընդունածներ, գիշերով մի քայլեք, որովհետև ձեր կյանքում գիշեր չկա, գիշերը շատ անցել է, և ցերեկը մոտեցել է, ուրեմն քայլեք լուսո որդիների նման քայլեք, հալելույա, օրհնյալ լինես, երկնքի թագավորությունը նման է մի թագավորի, որ իր որդու համար հարսանիքի պատրաստություն տեսավ, և ուղարկեց և կանչեց բոլոր հրավիրվածներին, որ գան հարսանիք, կողքինիդ ասա, դու հրավիրված ես գարան հարսանիքին, գիտեք չէ, մենք ծիսակատարություն չենք անում, ոչ էլ ես ուզում եմ էստեղ աշխուժ մթնոլորտ ստեղծեմ։ Երբ որ դու ասում ես ինքդ մտածիր,
Եթե կողքինիցդ է լսում ես մտածիր դու հրավիրված ես մի փառավոր միջադեպի մի փառավոր միջադեպի ես դու հրավիրված Կարան հարսանիքին մասնակցելու միլիարդավորներ մերժված են դու կանչված ես դու կանչված ես մասնակցելու այդ հարսանիքին մեկը կասի բայց ինչ գիտես կանչողն է ասել հրավիրատոմս է ուղարկել հալելույա սա նրա հրավիրատոմսն է ուղարկել է հալելույա գնացեք ու ասեք նրանց հրավիրեք տեսեք ահա իմ ընտրիկը պատրաստել եմ գեր անասունը մորթել եմ Եվ ամեն բան պատրաստ է, եկեք հարսանիքին, եկեք հարսանիքին, գիտեք չէ, որ շատ շուտով այդ հարսանիքը կկայանա, ով է սպասում այդ հարսանիքին, ուշադիր եղեք, ով է սպասում այդ հարսանիքին, մի անգամ մեկը մեզ հրավիրել էր հարսանիք, գիտեք ինչ, այնքան անփույթ էինք եղել, այդ խեղճերի հրավերին, որ անցել էր հրավերը, մենք էլ գիտենք, թե մի ու շապատ է, մեկ էլ այդ անձնավորությունը զանգում է, մորս ու դժգոհում է, որ դուք մեր հրավիրվածների մեջ էիք, մենք ձեզ սպասում էինք, ինչու չեկաք, զգուշ եղեք արարողությունը չանցնի, Այդ մարդկանց խաթրը մենք առանք, հնարավոր է, բայց ով այս արողության օրը կործրեց, խաթր առնել չկա։ Անփոխարինելի է այս կորուստը, անփոխարինելի է, ուզածդ բան հնարավոր է ետ վերցնել։ Ես ասում եմ, ես աշխատում եմ մի մարդու մոտ, որը ունեցել էր բիզնես, ունեցել էր բենզակալոն կեք, ունեցել էր շատ բենզինի տրակներ և մեծ բիզնես էր ունեցել, վրան բաներ էին բրնել, մարդուն 7 տարի տարել էին բանդ ու բոլորը ձերքից գնացել էր, հետո եկել էր ու նորից բոլորը վերականգնել էր, հնարավոր է կյանքում ամեն բան վերականգնվի, բայց ով որ այս կոչը, այս օրը հանկարծ անփույթ գտնվի, Այս օրը այլևս նրա համար վերականգնելու հնարավորություն չկա։ Դու գիտեք, որ այս մարդիկ ասում է, բայց նրանք թեթևորեն վերցրին։ Կողքինի տասա, այս հրավերը թեթևորեն չվերցնես խնդրում եմ։ Բայց նրանք թեթևորեն վերցրին։ Եվ գնացին ամեն մեկը իր ճանապարհին, Մեկը իր արտը, մյուսը իր բիզնեսին, և լսեք, զարմանալի է, 6-րդ խոսքում ասում է, որոշներն էլ բռնեցին նրա ծառաներին, ողակալությամբ անարգեցին, թքեցին, և անգամ սպանեցին, վաո, մարդը ձեզ հարսանիք է հրավիրել, դուք բռնեք պարտկերացում եք, մեկը հրավիրատոմսով թակում է ձեր դուռը ու մոտիկ մարդ է, ասում է սի հրավիրատոմսը հրավիրում եմ քեզ տղայիս հարսանիքին, ու դու վերցնես մի հատ լիքը ջրով գավաթ ու 10 այդ մարդու գլխին, դու էլ քո հրավերն էր, ինչ գժեր են սրանք, ինչ հիվանդներ են սրանք, լսեք, բայց արի, ես ու դու, Հայտնության վերջի պես վարվենք։ Եկեք այսօրվա քարոզը վերջացնենք հայտնության վերջի խոսքով։ Հալելույա։ Հայտնություն 22, 16 խոսք։ Երբեք աստված այսպես չի խոսել, ինչպես հիմա է խոսում։ Ինչպես որ մենք Աստծո խոսքից կարծում ենք, որ հայրերի հետ ինքը խոսեց, հրեշտակներով, մարգարեների միջոցով, բայց մեր հետ խոսում է
բուն իր որդիով է։ Լսեք, այս հրավերը, չէ, այսպես է գրված, ես Հիսուսս, վաա, Պետրոս առաքյալը թուղթ ունի, գրում է, ասում է, Տիվտիկոս սիրելի ձեռքով գրեցի։ Երևում է Տիվտիկոսը շատ գրագիր մարդ էր, որովհետև նույնի համար Պողոսն էլ է գրում, եւ Պողոսն էլ ռոմայացիների մեջ մեկ ուրիշ անուն է տալիս ու ասում է, այս ինչի ձեռքով այս նամակը գրեցի ձեզ։ Թեպետ եւ նորից բացարձակ իր թելադրությունն է, Աստծո թելադրությունն է։ Բայց այստեղ Հիսուսը չի ընտրել որևէ մեկին, որով գրի։ Ասում է, ես Հիսուսս։ Լսում ես, ինչ է պետք, կրկնակի լսողություն, ես Հիսուսս, նամակ է եկել քեզ, ես Հիսուսս, ուղարկեցի իմ հրեշտակին, որ վկայի այս բաների վրայով եկեղեցիներին, ես եմ Դավիթի արմատը և առավոտյան պայծառ աստղը, հալելույա, և իմա, Հիսուսի այս կանչին այսպես է ասում 17 խոսքում, հոգին գրված է մեծատառով, քո մեջ ապրող Հիսուսի հոգին, այս տաճարում ապրող Հիսուսի հոգին, սա տաճարն է, և տաճարի մեջ ապրողը, ինչ է ասում տաճարի մեջ ապրողը, լսեք, մենք շատ ենք փապակում, ասում ենք, Երանի Աստված մի ձևով իմ հետ խոսեր, ամենափառավոր ձևով Աստված խոսում է քո հետ, լսի քո մեջ բնակվող տիրոջ հոգին, և հարսը ասում են, արի, Սուրբ հոգին, երբ դու աղոթում ես, հե քարաբաբասեք ու ռանոդո փորոշեփ ու ռադեպերեբեբե շեյլի փաուս, ատրա մեջ կարող է, դու չես հասկանում, բայց Սուրբ հոգին ասում է, Հիսուս արի, Հալելույա, ասում է, որովհետև հոգին խոսում է մի բաներ, որով է հասկանում միայն Աստված, դրա համար ովքեր բնական մարդ են, ասում են լեզուների պարգև Աստուծո չի, որովհետև բնական մարդ են, սա գեր բնական բան է, բնական մարդ այն չի հասկանա, հոգին և հարսը միայն մենք չենք, հարսը աշխարով մեկ փրված է, մի օր պիտի կայանա և ամպերով Աստծո որդին գա, հարսը Հայաստանից, Միացյալ Նահանգներից, Եվրոպական երկրներից, Աֆրիկյան երկրներից, Ասիական երկրներից, ամեն տեղից, հարսը պիտի հափշտակվի, ակնթարթի արագությամբ և օթերի մեջ պիտի միանա իր փեսային, դրա համար, եթե դու միայն չես ասում արի, դրանով բան չի փոխվում, քո մեջ ապրող Հիսուսի հոգին և հարսը ասում են ինչ, արի, ասա արի, այսինքն ինչպես ենք փափագում, լսեք, երբ որ նշանված էիք, ու ձեր նշանած ասում էր, 5 րոպեից գալիս եմ, ու հանկարծ տևում էր 10 րոպե մինչև ինքը գար, ինչ էր կատարվում քո հետ, մեր հարսանիքի օրը արդեն բոլոր հարսանքավորները գնացել են գոհարեն տուն և սպասում են, որ պիտի գանք քավորը, չգիտես ինչի միտքը փչեց, ասեց, ես էլ քավորի մեքենայի մեջ եմ, փեսան ես եմ, ասեց, մտնենք մի հատ այս գյուղով ծաղիկ առնենք գնանք, հիմա բոլոր հարսանքավորները հավաքվել են Բաքում, պարում են, ուրախանում են, փեսան չկա, գոհարի մաման ասում է, մտածեցի ասի, ոնց պտի էթա մեր էխուս ասեմ, քողըդ հան, փեսան չկա, հասկանում եք, որովհետև բոլորը սրտատրոպ սպասում են փեսային, բայց այդ բոլորի մեջ մեկը կա, որ ամենա սրտատրոպն է սպասում, և այդ մեկը հարսն է, այստեղ հարսն է, դրա համար հարսը փափագող ձեռքերը բարձրացնում, ու նրան բարձրաձայն ասում է, արի Տեր Հիսուս! With longing heart, փափագող սրտով,
Եվ դու այդպես պիտի սպասես քո փեսային։ Դու չես ասի, լավ, ուզում ես այսօր արի, ուզում ես մի արի։ Լսեք, փեսան, որ գա, ձեզ չպիտի գտնի կոֆե խմելուց, չպիտի գտնի ձեզ քնած, պիտի գտնի ձեզ, որ երբ որ ինքը դուռը թակի, դու փափագով բացես ու գրկես նրան, ու խնդի նման համբյուրես նրան, ու ասես, ես գժի նման սպասում էի քեզ, բարով եկար, իմ սիրեկան, բարով եկար, իմ փեսա, բարով եկար։ Կա մեջներ մեկերը, որ հիմա Էմավուս գնացողի պես մեջըդ բորբոքվում է։ Պողոսը գիտեք ինչ էր ասում, ասում էր ուզում եմ մի օր շուտ, մեր կանամ ես մարմնից գնամ իրա մոտ, մի օր շուտ, մի օր շուտ։ Պողոսը մնացել էր մի բանի համար, մնալս ձեզի օգուտ է, դրա համար եթե մնալս մեկին օգուտ է, թող տերը պահի, եթե չէ գնամ տուն, թորները փոքր են, հլա առաջի թորիդ պտի ամուսնացնես, ով է դրանով է դա քրքրված, ում համար է դա առաջնային նպատակ, թող բոլորն էլ ապրեն, իրենց տեղին հասնեն, իրենց նպատակին հասնեն, ամեն ինչին հասնեն, ինչ որ Աստծուց որոշված է, ու ես իմ ընտանիքը ծածկում եմ աղոթների տակ, բայց լսեք, ինչ էր ասում կորխի որդին, 42 սաղմոսը Դավիթը չի գրել, ես շատ եմ լսում, որ մարդիկ ասում են Դավթի սաղմոս, դա Դավիթի սաղմոսը չի, դա կորխի սաղմոսն է, գիտեք որ կորխի, այն կորխի, որ անապատում ապստամբեց Մովսեսի դեմ, այդ կորխի, ուրիշ կորխ չկա, Խեվտացիներից մի կորխ կար, որ ապստամբեց, բայց թվոցի մեջ գրված է, կորխի որդիկ իրենց հոր դատապարտությունովը չդատապարտվեցին, որովհետև իրենց հոր սխալից դաս առան և չկրկնեցին, ինչ որ արեց իրենց հայրը, և 42 սաղմոսում, կորխի որդիկ այսպես են ասում, ինչպես եղջերուն փափագում է ջրի առուներին, այնպես իմ անձը փափագում է քեզ, ով Աստված։ Խոնարենք մեր գլուխները աղոթելու համար։